Ովո, մի արա։ Չէ։ Ախպերական մի արա։ Կնեղանամ քո արը, մի արա։ Գնաց։ Մի հատ է։ Վերջինն էլ, հո։ Այդքան ասում էիք պարապմունքները ցույց տու, էս էլ ձեզ վլոգ։ Այսօր ես ու Հովոն միասին մարզվելու ենք, ասեմ ավելին։ Ուղիղ 2 ամիս անցավ, ինչ աշխատում եմ Հովոյի հետ, 13 կիլո նիհարել ա։ Շատ լավ արդյունք ունենք։ Հով, ինքնազգացողությունը Շատ լավ է արդեն։ Շորերս էլ նոմա վրես արդեն։ Տենում եք, հիմա անում ենք այնքան բան, որ սկզբում ինքը դաժե պատկերացում չուներ դրա մասին։ Օրինակ վազելը, հեսա կվազեմ կտենեք։ Իմիջիայլոց ովքեր չգիտեն, Առաքելը բացի մարզի չլինելուց նաև պրոֆեսիոնալ բոդիբիլդեր է ու ինքը հենց հիմա պատրաստվում է իր հերթական առաջնությանը ու համ էլ չեմպիոն ես։ Այո, ես Հայաստանի, Եվրոպայի չեմպիոն եմ, ունեմ լիքը նվաճած մեդալներ ու ձեզ բոլորիդ հրավիրում եմ ինձ հետ մարզվելու։ Այսօր համ կտեսնեք իմ պարապմունքները, համ Առաքելի։ Դե ես գնում եմ փոխվեմ գամ։ Ու գնա փոխվի։ Հովոն շատ բարդ ճանապարհ է անցել։ Սուկ ես տե ասված։ Հովոն բավականին բարդ ճանապարհ է անցել, շատ գովելի է, որովհետև այդ պրոցեսը այդքան էլ հեշտ չի, մեծ կամքի ուժ է պետք դրա համար, բայց մենք միասին դա հաղթահարել ենք ու դեռ լիքը բան ունենք իրար հետ անելու, պլանկան ավելի բարձր է, նենց որ ձեզ էլ եմ խորհուրդ տալի եւ հորդորում, որ դուք էլ կազմակերպեք այն ինչ նպատակ որ ունեք, հասնեք դրան։ Ես միշտ սենց 3 կիլոմետր/ժ մի րոպե քայլում եմ, հետո դառնում է 5, 6, հետո սկսում եմ արդեն այս քանի օրը արդեն քիչ-քիչ վազել, օրինակ 9 կիլոմետր/ժ կամ 12 կիլոմետր/ժ։ Ի դեպ, քանի լավ առիթ է, ես էլ դրա հետ կապված մի երկու բան ասեմ։ Շատ, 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 շատ լիքը մարդիկ գալիս են, մտնում են զալ, ոչ նախավարժանք են անում, ոչ իրանց մկանները պատրաստում են ծանր մարզումների ու միանգամից գնաց ծանր պարապմունք։ Հետո տրավմաները ի հայտ է գալի ու հարց են տալի, բախի սենց եղավ, բա ոնց անենք, որ այս հարցը լուծենք։ Դրա համար գրագետ ու խելացի անես, այսինքն երբ որ դու մտնում ես զալ, քո մարմինը պատրաստ չի դեռ այդ ծանր պարապմունքին, դու պետք է ի սկզբանե արդեն իրան նախապատրաստես, մկանները տաքացնես, 6-ա դրած, բայց էս ինչ արագ է։ որտեվ էդի ամերիկյանով է դրած, դրա համար իրեն բան արա։ Ես ասում խես ինձ արագ։ Հոդերդ նախապատրաստես, որպեսզի պարապմունքի ընթացքում տրավմա չունենաս։ Infinity-ս էլ էր էլի սենց, դրա համար է նկարվում էի սա։ Առաջի մի 3-4 պարապմունքը, նույնիսկ 5 րոպե չէի կարող քայլեի, այն էլ սենց չէի կարա խոսեի, շունչս կտրվում էր։ Բայց հիմա ոնց տենում եք, շատ Հիմա չի հանգիստ եմ։ քայլում, է, հիմա վազում է արդեն։ Հա։ Ասում ես մի վազի, հով ջան, մենակ քայլ, ասում է չէ, գոնե վազեմ։ Մեր գործի 70%-ը դա ճիշտ սնվելն է։ Հա։ Երբ որ դու ճիշտ սնվում ես, օրգանիզմդ սկսում է դեֆիցիտի մեջ ընկնել ու քո եղած ճարպերը ինքը սկսում է այրել, որ քեզ էներգիա տա։ Երբ որ մարդիկ ուտում են ավելի շատ, քան օգտագործում են օրվա մեջ, դրանից սկսում է Կուտակվել ավելալ։ արդեն։ Այո, դրա համար մարդիկ սկսում են Բան չաղանալ։ էլ չէ կոչվում ոնց որ կետոզ, թե ինչ որ դիետայի անուն կար, է, որ Չէ, կետոզ էդի լրիվ ուրիշ բան է։ Նենց որ եթե ուզում ես նիհարես, եթե ուզում ես ունենաս լավ մկանային մասա, դիմիր ինձ, ես քեզ հաստատ կօգնեմ։ Հա, խնդրեմ, նայեք։ 124 կիլանոց տղեն նայեք ոնց է վազում։ Ու շունչը չի կտրվում հələ։ Շատ շատերը նստում են տանը, ոչինչով չեն զբաղվում, հետո ասում են ստեղս ցավում, անտեղս ցավում, բա ցավա, բա ինչ կանի, որովհետև դու սա օրը քո աթոռին կամ դիվանին նստած ես։ Այստեղ կարգավորեցինք մեր արյան շրջանառությունը, նախապատրաստեցինք սրտին, որպեսզի ավելի ակտիվ պարապմունք անցկացնի։ Գնացինք։ Էս այն փուլն է, որտեղ ասում են պետքա մկանները նախապատրաստենք մեր մարզմանը։ Երեկ թայ մասաժի էի գնացել, ինչ ջարդել էր ջարդում։ Ու ձեռքը հերթով փոխում ենք։ Այսօր Հովոյի մոտ շատ ակտիվ պարապմունք ա լինելու։ Ես էլ արդեն իմ ծրագրով, քանի որ քիչ է մնացել իմ մրցումներին, ես շատ նագրուսկա չեմ տալու։ Նայ։ Հիմա տեսեք, վարությունը անում է, ինքը իմիջիայլոց ձեռքերը բարձրացնում է վերև։ Դու ճիշտ կատարի վարությունը։ Ձեռք եկա վերև, պահեցիր։ Արմունկ անշան ծալում ենք ու դեպի վերև։ Բաց, բաց մի քիչ։ Չէ, դի փակեցիր, այ սենց։ Շատ կարևոր է, երբ որ դու գրագետ ես պարապում, որովհետև պրոստ իմիջիայլոց ձեռքը բարձրացնելով կամ իջացնելով Սենց օրինակ մի անգամ էլ սկսեց հոգնել, իսկ արդյունքը այնպես չես չէր զգա, լինում։ որովհետև դու նագրուսկեն տվյալ մկանի վրայից գրեթե հանում ես։ Ու քեզ օգնում են այն մկանները, որը որ այդ պահին կարան պրոստը քեզ ուժ տան, որ դու իրան բարձրացնես։ Ձեռքդ ֆիքսում ես, դե ու չես շպրտում։ Շատ չի բարձրանում վերև, վсё, լավն է, այ տես ներքև։ Շատ լավ։ Զգացիր։ Բեսամ։ Քանի որ հովում բեսամ զգաց, հիմա գնամ ես աշխատեմ իմ մկանախմբի վրա։ Get 'em, bro. Okay, I'm reloaded. My bankroll swollen. I just can't fold it. I got 'em like, got 'em rolling. The Skittles on the way and the champagne frozen. Watch me do my thing. I got these groupies open. I'm riding presidential. I'm Մի հատ նկարի նայել, այս մկանները էլ նայ ոնց է այդում գալի։ Այսի նայ։ Սկզբում երբ որ պարապում էինք, շատ-շատ էր դժվարանում, ամեն վարություն անելուց ահագին ժամանակ նստում վերականգնվում էր։ Հիմա տենում եք ինչ է անում։ Խզարում է հովոն արդեն։ Լայքերը մի մոռացեք։ Ու բաժանորդագրել վկալիքին։ Դե եկեք հիմա ձեզ ցույց տամ, թե ինչ սխալներ են անում այս վարությունը կատարելու ժամանակ։ Երբ որ ձողը իջացնում են, իջացնում են, չգիտես, խիստ տեղ։ Ասի вообще կապ չունի այս վարության հետ։ Ստեղ պետք է կրծքավանդակը բացել առաջ, իջացնելուց ամբողջովին աշխատացնել մեջքի մկանները։ Օպա, շատ լավ։ Կարելու ես հաստատ։ Սկիզբը, երբ որ Հովոն եկավ իմ մոտ, ու հիմա կտենաք այդ հսկայական տարբերությունը, ինչքան է Հովոն փոխվել։ Չէ, նա նենց է սթրիմների ժամանակ էլ են ասում արդեն, որ ագինի արել Դե, էդի արդեն համ Հովոյին է մոտիվացնում, համ այն մարդկանց, ովքեր որ այդ ճանապարհը ընտրեն, նիհարեն, լինեն առողջ, մի նստեք մտածեք, այսօր կգնամ կամ վաղը կգնամ։ Հենց նպատակ դրեցիր, էդի այդ օրն է, այդ օրվանից պիտի սկսես ուրեմն գնաս դրա հետևից։ Թե չէ որ թողեցիր վաղվան, էդի միշտ մնալու է վաղը։ Տրվող հարց, պարապելու ժամանակ կարելի է ջուր խմել, թե չէ, այո, ժողովուրդ, պարտադիր է։ Ուֆ։ Լավն է։ Կարմրեց մեջքը։ Խի կարմրեց, որտեվ այդտեղ լիքը արուն գնաց։ Դրա համար էլ կարմրեց։ Հələ սպաս տենամ ես էս 80-ը կարայի անեի вообще։ Սենց էիր անում։ Ну, շատ է սիրան թափ տալ։ Տեսեք, Օրես տեխնիկան ծոնրը։ ճիշտ չի։ Դավայ, գնացինք։ Այ ապրես, հանգիստ։ Որ մեջքը կզգաս, ահա։ Մի հատ էլ ու всё։ Դավայ, լավ։ Բայց էսի ավելի շատ թևերս էի զգում։ Սխալ եմ անում երևի։ Տեսեք, տեխնիկան սխալ արեց, սա գնաց թևերի վրա, որտեղ համ քաշտ էր ծանր իր համար, համ էլ ինքը թևերի վրա։ Ջանս նայում եք, մտածում եք, էս ինչ է իմ համար, բայց մորթեց։ Դե, հետի գալիս է իմ 24 տարվա փորձից։ Like fire, Morpheus liar. Dangerous. The other day me buck a girl on the club, and my friend them all a call me and a tell me she's dangerous. So me say Այս պտույտներն ես անում, հեսա մեռնելու ուսերը։ Մեկ, մի հատ էլ, Now she ain't on no level that we ընտիր է, շատ լավ։ Հե, լավ ես։ Հա, ուզում եմ մեկի գլուխը Всё, լավն է, թող։ Գնաց, չենք կանգնի։ Գիտես նոր ինչ մտքովս անցավ։ Ոսկի սենց որ խփիր ասի, սենց որ վայ, սենց ոխարա։ Յարի, ինչ մտի։ 5, այ լավն էր։ Ահա, էս էլ սենց։ Հատ փորձեմ, հատ տենանք, էս ինչ էր էլի էլի։ Այդ օբան, Վնասեց քեզ ախպեր, մեջքը դզի։ օբա, Դզի մեջքը, ուղի։ Դոշդ։ օբա։ Դու ոնց որ նավ քշելու տնես ապե։ Թիավարության եմ գնա։ Դավայ, դավայ։ Մի կլորացու, չպիտի մեջքը կլորան։ Մի հատ է։ Ասա որ դզում ա որ անում ես ապե վերջում։ Չի դզում։ Գնաց, հո, գիտեմ դժվար ա, բայց պիտի անես ախպերս։ Մի հատ է, հե, վերջին է։ Լավն ա, ախպերս, ապրես։ Հələ մտ բիցեպս արա թո տենան սաղ ապե։ Ունեմ։ Սենց ձգի։ Ունես, ոնց չունես։ Ոնց կարաս չունենաս ապե։ Լավ ա։ Հələ կլնի, շատ լավ։ կլնի հələ։ Արա 7 ա էսի։ Խիա 8-ի տակ դրեց։ Խափում եք արա։ Այս սենց թակ-թակ ձեռը բարձրացնես վերև։ Բայց սենց արմունկները չշպրտես վերև, սենց թափ տալով չանես։ Ֆիքսում ես, всё, էսա։ 1 2, նայ, սենց մի քաշի քեզ։ Իրան բարձրացրա, 3։ Ախպեր, ստոպ, դու հանգստանա։ Ուզում ա գլուխ պահի, տենում եք, չէ՞։ Ուշքը միտքը հանգստանալն է։ 2, всё, քամեց։ Փու։ Այն մարդիկ, ովքեր ցանկություն կունենան թե մեր հետ մարզվելու, թե ուղղակի լավ ջիմում մարզվելու, բոլորիդ հրավիրում ենք Star Gym։ Star Gym։ Ոնց ա անում չեմ ջան։ Իզդիված ես, հələ ստե գծերը ոնց ա, հələ բնա ձգի։ Հələ գծերը ոնց ա երևում սաղ։ Էսի 24 տարվա աշխատանք։ Ով ջան։ Էսի հանենք։ 10 տարվա փորը։ Հա, բան ասեմ էլի, հիմա որ խոսքի մի հատ արել ենք, իմաստ ունի սաղ նկարենք։ Իմիջիայլոց համ ինձ ա հետաքրքրում, համ ձեզ շատերին կհետաքրքրի։ Ես առաքելեն մի հատ հարց ունեմ։ Վիդեոներ կա, տեսել եք, որ բոդիբիլդերները ձեռի ուժով միշտ կռվում են։ Հələ մի հատ կռիսական հարց տամ, տենամ ինչ ա էլի պատասխանելու։ Մենք ստե բաժանորդներով մի հատ հարց ունենք։ Давай։ Մի քիչ առնետական հարց ա ինքը։ Եվ Այն տեսել ես այն վիդեոները, որ սենց քո պես ուժեղ տղեկը բոդիբիլդերները մի հատ սենց նիհար ձեռի ուժով սենց կռվում են, Հա։ նիհար տղու։ Հա, դրանք տարբեր պրոֆիլներ են։ Ինչից ա էլի։ Հիմա բացատրեմ։ Տեսեք, քանի որ մեր ուղղվածությունը կոնկրետ մեր մարմինը սարքելու վրա է, ձեռի ուժի պարապմունքները լրիվ ուրիշ են։ Այնտեղ կոնկրետ թեման դրվում է տվյալ թևի վրա, այսինքն դու քո ամբողջ պարապմունքի մեծ մասը տրամադրում ես կոնկրետ այդ մկանին։ Հետո բացի այդ, մեր մոտ ամբողջ մկանախումբն է աշխատում, այնտեղ թևն է ավելի շատ աշխատում։ Հիմա մենք պարապմունքի ընթացքում զարգացնում ենք ավելի շատ մեր մկանները, իրանք զարգացնում են իրանց ջլերը։ Ուժի առումով, ասենք մի բան քաշելուց կամ Դե բան հիմա ջիլն նայ, ավելի ասենք լավ, թե մկանը։ մի քիչ հարաբերական հարց ես տալի, որովհետև ասում եմ բոդիբիլդեր էլ կա, բոդիբիլդեր էլ կա։ Մի մարդ կա իրան բոդիբիլդերը համարում, բայց ինքը вообще կապ չունի դրա հետ։ Բայց կան բոդիբիլդերներ, որոնք ֆանտաստիկ ուժեղ են, ասենք, այդ տղեկը չեն կարա գետնից 300 կիլո կդրեն կամ չգիտեմ, 300 կիլով կքանից տանեն, ու ինչ որ մեկ ասի, որ իրանք ուժեղ չեն։ Չկա տենց բան։ Իրանք ֆանտաստիկ ուժեղ տղեկ են։ Պրոստը տարբեր քաշային կատեգորիաներ կա, տարբեր ֆիզիկական պատրաստվածություն կա, նենց որ չես կարող հստակ Խոսքով վեկալես։ ձեռի ուժի մեջ ջիլերն ա կարևոր էլի ավելի, ոչ թե մկանի ծավալը։ Ավոնի նշենը նը նը նը։ Գնաց։ 50 Cent-ի տակ ուրիշ է էլի։ 2 seconds later. Հիմա Արինա ինչ ենք անում։ Չեմ կարա է բան ասեմ։ Անընդհատ խփում է եթում ասենց։ Մի քիչ ուժեղանամ, ես իրան կասեմ հələ։ Իմիջիայլոց առաքելը մի հատ ռեկլամի մեջ ա նկարվել, արա մենակ տենակ ինչ խնդալու է։ Շատ լավն է։ Կներեք, շարունակեք։ Տեսա, սրանից հետո մի հատ է պրես անեմ ու գնանք հաց ուտելու։ Ճիշտ սնվելու, ոչ թե պրոստը հաց ուտելու, այլ ճիշտ սնվելու։ Դառել եմ Հովոյի վատ երազ եմ, որ մի բան ուզում ա ուտի, սենց դեմքս գալիս է իր առաջ, մտածում ա ուտի, թե չուտի։ Վախենում եմ մի օր սթրիմի ժամանակ մի հատ սենց բան ուզենամ դնեմ բերնս, սա քացով բացի մտնի առաքել։ Շատ մի հետ տար։ Էս է քո խաթր, Հով ջան։ Բայ, բայ։ 5, 3, 2։ 5, 3, լավն է։ Էսի ամենադժվարներից է իմ համար, որտեվ համ փորս ա միշտ խանգարե։ Հիմա էլ նենց ալ մինչև վերջը լը չի իջե։ Համ է ամբողջ մարմնի մկանները համարյա աշխատում է, էլի։ Լայքերը դրեք։ Բաժանորդագրվեք։ Գլուխդ կջարդեմ։ Էսի ամենադժվարներից է, բայց ամենադզողներից է։ Սենց ինձ էսի դզում է անելը, չգիտեմ խի։ Սա ավելի շատ է դզելու։ Հիմա ես մի քիչ անկյունը մեծացնեմ։ Լավ չաղաց։ Էսի որպես նախավարժ։ Հով ջան, դու էլ ես անկյան տակ արա։ Հա որ։ Հա։ Օրոլով որը։ 3, ոչ չի ցավում, հո։ 4, լավն ա, 10 հատ ես անելու, արի։ 5, դու մի ձեռդ ինձ։ Գնաց։ Չէ, լավ, պասի։ Չէ, արի։ Չէ, թո։ Այ կռիվ է տալի, այդ էս պտի լինի։ Պտի դու սենց ատամներով կռիվ տաս։ Արի։ Դաժե ուզեցա իրան լավություն անեմ։ Արի։ Դու ես ուզե, արի։ Երկու հատ, գնաց։ Մի հատ է, վերջինն էլ, հո։ Դե, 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 դե։ Всё, ավրի ախպերս։ Հովո։ Ստես, ախպե։ Ուզում էիր գնալ, ախպե։ Հետևորդները տան համբեր սպասում են, դավայ, գնաց։ Ոնց էիր ասում, լայքերը գնաց։ Հեսա, լայքերը մի մոռացեք։ Ու բաժանորդագրվեք ալիքին։ Մեկ, գնաց։ Ու, գնաց։ Մի հատ է։ Լավ, լավ։ Всё։ Էս էլ սենց։ Ապրես։ Դու էլ ապրես։ Դե գնանք փոխվենք, գնանք համը ճիշտ սննդակարգի մասին մի երկու բանը վերևը կխոսանք։ Հիմա օրինակ դու այսօր ինչ ես որոշել ուտես։ Ես միշտ հեսա ասեմ ինչ եմ վերցնում։ Օրինակ այս սենց մի հատ սալատ, այսի եմ Շատ լավ է։ հիմա։ Հա, Մի հատ էդ էլ է։ միս։ Լավ է։ Միշտ տենց եմ բան անում։ Էս քեզ Չէ, ես իմ ուտելիքը հետս չես բերել ուտում։ եմ, չէ։ Լավ, օպերատորին։ Երկու հատ տարբեր ափսեներով այս սրանից, էլի։ Հետո ստեղից մի հատ լավ համով միս եմ վերցնում միշտ։ Կամ օրինակ այս սենց մի բան։ Դե նա, ես էլ կարաս ուտես, քանի որ ինքը խորոված արած է։ Հա։ Բրինձ ունենք, Ինձ մի շատ հատ առողջ արած։ Էս հավ, մի հատ էլ այս սենց։ Չալաղաջ։ Հա, մի հատ չալաղաջ, մի հատ է հավ։ Հովո, մի արա։ Չէ, Ախպերը կնի արա։ Կնեղանամ քո արը, մի արա։ Ապա կարող խփենք միսը իրար։ Ես կանեմ։ Ես չեմ ուզում մենք խփենք, որտեվ ես նախ կրվելու եմ։ Դնենք հələ 16 Pro Max-ին, նա ուժեղ, թե 16 Pro Max-ին է։ 5540։ Լնայ։ Հա չի գրել։ Իմը տարավ ապե, մերսի։ Մերսի։ Սո գնացինք հաց ուտելու։ Ասում եմ լինել bodybuilder էդ այդքան էլ հեշտ չի, որովհետև դու պետք է քոնետ միշտ քո հետ ունենաս։ Օպերատորին։ Էս իմ պայուսակն է, սառնարան, որտեղ իմ ուտելիքը միշտ մեջն է, ուր գնում եմ ինքը իմ հետ է։ Հիմա ես այս պահին ուտելու եմ ձուկ, էսի մի փոքր կեչուպ, սաղ, հաշված, էսա։ Այս ինձ պիտի սնվես, որ ունենաս այն ինչ դե մեզ բարի ախորժակ։ Դուք էլ լայքերը դրեք, Էս կարաս օգտվես։ ճիշտ սնվեք, պարապեք, ով էլ ցանկություն ունի, կարաք առաքելին դիմեք, զբաղվի ձեր մարմնով։ Նաև առողջությամբ, քանի որ ասում եմ физкультура это жизнь, а большой спорт там нет ничего хорошего։ Պիտի մի քիչ հումոր, մի քիչ իրականություն, բայց այն ինչ որ մենք անում ենք զալում, դա ընդամենը առողջություն է։ Ու դիսցիպլինա։ Այո, իսկ մեծ սպորտում դե բնականաբար լինում են թե տրավմաներ, որի արդյունքում կարաս որոշ ժամանակ զրկվես քո պարապմունքներից, բայց ինչ վերաբերվում է ֆիթնեսին, առողջ ապրելակերպին, այդտեղ խնդիրներ չենք ունենում։